Վերջի անգամ դու քո տեսքի մասին սենց անհանգստանում էիր, երբ որ սիրարվել էիր այն կողքի դասարանի տաթոյին ու իրար հետ հանդիպման էիք գնում, կարող է տաթոյի հետ էլի մի բան կա։ Այդքան ապուշ բաներ իրար հետից մի ասա, հլը օրը դեմը տա։ Դեժը թակում սիրում ես միատ տղու, բայց կյանքում չես կար այդ իրան ասես, որտեր դու գիտես, որ այդքան չկաս, որ ինքնել կես սիրի։ Տեսեք մեր դասարանից ինչ վատ հոտա գալիս։ Ես հոտը ստեղիցա գալի։ Պաստրոն չլողացածները քո ուտելիքներն են։ Դուք ինքը քրոջը ճանաչում եք։ Ո՞վ է որ։ 11-ի բրիանի։ Վայ շան։ Ռոբերտ։ Դե ես պատրաստեմ ընկեր Եսայանի աշխատանքից ազատման դիմումը։ Ոսկե դպրոց, 5:07 օրը, Armenia Premium-ի եթերում։